Раз мой мог медеп, тен, арламенчи, румас мигов, аноним, холод, картул я не затасават, румас мигов, аноним, сахар свой не закат. Реакции забыли, аноним, медмитри нам дегаре, мара, холод ты нам деги, мисуаров, и дискриминация мокса, мегрули сада сванов. Раз мой мег медеп, мегрули да сванов, я не бис, могла патрона бисвис, казарчани. Ես մոզար մրտի արդյանում սեղա չույնի դապոպատ միտետ առաջ այկ չույնի թումցամ մի ուխետավադամիստը այուցիլ է բոտ խոյլ ազգան, խոյլ ազգան մոյիտ խոտրու չույնի ենան, նանդուլ արսեպոս մեկրուլի արսեպոս Ռոմսած դիդի իստորիալ դա դիդի պատույս սեմա շտերտեպա նամիլատ, արսեպով սուանուլի ենած, Ռոմսած ասեր շտերտեպա կարտխի էր բալա, շեսապամուսյատ ես իխա պարլամենչի Հազգասմա արջերդեպա իսրոմ սամեգրելո սակարպելովա, եսեց իտխիս նիշանի ամաշի արունդա իղոս մագրամ ռաչէ խեպակ, ուտխե, ուտխուր ենեց, ոգործ ասետի զովի մատ դիալեկտար մոյի սազրեպս, մագրամ ես մոմավալի թեմա, թու մերդի գայարդի անեց չէն, մերդմա իմազեցուն դա իզրում ոզրոմ դրևանվել դրեմ դեմովի մանադա, դրեիդան կիտեմուն Ելի կողթատի շվիլեպի ամաշի որ եզրի առասելոս մանշվոցա թե կոնց ապրսնութի ատի երոցուկ է նարկոյի մասրով ծատրինից տերիտորի է հարուզրոզ է լազրության ծասորում տոնդի Մոտի տեսի գավակ էտով, ջեր իրվել վիկշի, պեղնիս, գամպիյանի վաս մի ուղխետով, իսի էրով նախլին չէ բատարեղ ոտ ապոպինի դա։ Մեր ուղկը սամեգրելուզ է ծալկ է կոնգրետուլի ինդիվիդուալովի թեմևիտ, սուսպա մոպերևիտ գավակ ձելով տանատ